Mam, dea-mă! Și tu mi-ai făcut acum, v-ați văzut toată, dea-mă! Այդա Սարգսյան, Արցախի Շահումյանի շրջանի նոր Գետաշեն համայնքի բնակիչ, 44-օրյա պատերազմի մասնակից, 44 օր ես եւ զորամասը, որի կազմում աշխատում էի ես, մեկ քայլ անգամ չի նահանջել սահմաններից, հակառակը նրանք գրավել են ադրբեջանական առաջին դիրքերը, ազատագրել են այդ դիրքերը ադրբեջանցիներից, սակայն պատերազմը ավարտվեց եւ առաջին օրն ակնհայտ էր դավաճանությունը, նախ առաջինը հենց Շահումյանի շրջանը հանձնվեց, որտեղ սահմանի 1 մմ անգամ թուրքը չէր առաջացել։ Երկրորդ, նոյեմբերի 9-ի օրը ազատ արձակվեցին այն թուրք բարբարոսները, որոնք 14 թվականին խախտելով Արցախի սահմանը մուտք էին գործել Արցախ, տանջամահ 17 տարեկան պատանու, սպանել դիմահար կրակոցով, սպանել սպայի կնոջը, մյուս սպային վիրավորել էին, սակայն որպես ռազմագերիներ նրանք ազատ արձակվեցին, փոխանակվեցին իբրև թե ռազմագերիների հետ։ Հիմա մենք տեղահանված ենք եւ նայում եմ, որ ընտրացուցակներում լիքը հնդիկներ, ուկրաինացիներ կային, որոնք պետք է ընտրեին Տիգրան Ավինյանի օգտին, սակայն ես, որ 2021 թվականից պատերազմից անմիջապես հետո տեղահանվել եմ եւ եկել եմ Երևան, ես ընտրության հնարավորություն չունեմ, զրկված եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացու, ընտրելու իրավունքից եմ զրկված, դա մի կողմ։ Ստեփանակերտի գնդակոծում են, ամբողջ Արցախը պատերազմի մեջ է։ Եվ սա ոչ թե Նիկոլ Փաշինյանի սրտով է, Նիկոլ Փաշինյանը Հայաստանում է, որ վարչապետ է։ Իրականում ինքը ունի իր վերևում միջազգային ղեկավարներ, որոնց կամքն է ընդամենը կատարում, եւ ինքը ոչինչ չունի։ Եթե նա համարձակություն ունենար, այն շրջափակումը սկսելու պահին կբարձրաձայներ Արցախի շրջափակման մասին, ոչ թե թողներ, որ 9 ամիս մարդիկ պաշարման մեջ մնային, որ հետո հպարտանար ասել, մենք ջանք գործադրեցին եւ բեռնատար մեքենաներ գնացին Արցախ, մեր կողմից էլ ակնաճանապարից էլ, մեզ ակնաճանապարի բեռները պետք չէին։ Մեզ խաղաղություն է պետք, Արցախը Հայաստանի ժողովրդի ողնաշարն է, այդքան էլ ճիշտ, եթե չլինի Արցախը, Հայաստանը այլևս գոյություն չի ունենալու, դա ես չեմ ասում, սրանք Մոնտեմելքոնյանի խոսքերն են, որ ասեց, երբ մենք հանձնենք Արցախը, դա կլինի Հայաստանի պատմության վերջին էջը, իսկ մենք այն ժողովուրդն ենք, որ այսօր Թուրքիայում էլ լիքը հայեր կան, Ուկրաինա, Լվովի շրջանում էլ լիքը հայեր կան, Լեհաստան, Չեխոսլովակիա, այդպես աշխարհում սփռված լիքը հայեր կան, որոնք իրենց մասին չգիտեն, իրենց հայ լինելու մասին չգիտեն, որովհետև ուծացվել են, լինելով նստակյաց ժողովուրդ, նրանք շատ հեշտ են ուծացվում այլ ազգերի։ Հենց փակվեց Հայաստանի Հանրապետության անունը, պատմության մեջ արձանագրվեց որպես պատմական իրողություն, բայց ոչ ժամանակակից, ուրեմն այլևս հայություն գոյություն չի ունենալու։ Այս պահին մոտ 3 ժամից ավել է արդեն ռմակոծվում է Արցախը, դուք ունեք հարազատներ, ովքեր այնտեղ են, փորձել եք նրանց հետ կապ հաստատել։ Ընդհանրապես կապ չկա, ոչ մի կերպ մենք չենք կարողանում կապվել որևէ մեկի հետ, 10-12 հեռախոսահամարի ենք զանգում, բայց ոչ մեկ կապի դուրս չի գալիս, որովհետև շատ դեպքերում զանգը չի էլ գնում, դա խոսում է այն մասին, որ հեռախոսակապն է անջատված։ Դա խոսում է այն մասին, որ հեռախոսակապն է անջատված, ինտերնետով այո ներկայացվում են, հեռախոսներով ներկայացվում են, բայց դա ինտերնետ կապ է, հեռախոսային կապ չկա եւ մենք ոչ մեկի հետ չենք կարողանում խոսել։ Ինչ պետք է անի Հայաստանի իշխանությունը, որովհետեւ մինչ այս պահը ոչ մեկ չի արձակել։ Հայաստանի իշխանությունը առաջինը պետք է ճանաչի Արցախի Հանրապետությունը որպես Հայաստանի մաս, եւ երկրորդ պետք է
Ceradzaini, ceraspanuțan masim, vor aisori dacă n-ați fume arțahum. Sa e paio, poate razm ce e ceraspanuțune. Adrbejan, eli, inca ir ujerov, cicalo, arțahi de mdurzgal, eli, inspec care sunt ciorsoria, poate razm jamanat, arțahcu, adrbejanțun, ocșnumen, Israel. Turcian, Pakistan, Srank, nereng da haytararumen Mahmedakan paterazm, bats irakanum da paterazm e hay jogovrti dem. Sakay, yete ishkhanutyun i vichaki che anelu, da menk petke nera hrajarakane pahanjenk yev stegtsenk artakar khaznajogov, vor kzbaghvi petakan gortsuneyutyamb yev ir ambogh ujere petke nerdni Artsakhi phrkutyan hartsum. Դժվարությամբ, բայց այո, կապ հաստատել են, շատ կարճ, 2-3 բառ փոխանակեցինք, որտեղ կապը ահավոր է, նույնիսկ նամակագրությամբ էլ չստացվեց որևէ կապ հաստատենք, ընդամենը էլ լավ ասեցին, որ նորմալ ենք, դա է, ինչ ոչինչ. Thank you.